ազատել մի արի մեր դպրոց, դունց խայտարակ ես անում։ Ձեր չկա գալու եմ, եսօր տեսար ռուսերենի դասատում ոնց էր նայում աղբորդ, աշկի սիրա արվել է։ Ռուսերենի դասատում? Հա, հետո կանչեց գրատախտակի մոտ, ասեց, «Я люблю вас»։ Ազատ, այդ ռուսերենի դասատուն չէր, անգլերենի դասատունը, ու ինքը չէր ասում «Я люблю вас», այլ ասում էր «Yellow blue bus», դեղին կապույտ ավտոբուս։ Լուրջ, բան չի ես իրան ասեցի, «Я вас тоже люблю»։